Ամռան վերջին օրն է ամփոփում Զանգեզուր TV-ի լրատվականը, բարև ձեզ։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը արձագանքել է ռուսական Ինտերֆաքս լրատվական գործակալության հրապարակմանը այն մասին, որ Ռուսաստանը կմերժի Հայաստանի պաշտպանության նախկին նախարար Միքայել Հարությունյանին արտահանձնելու հարցում։ Անանուն աղբյուրների տեղեկատվությունը չի մեկնաբանվում, հատկապես որ դա կապված է Հայաստանի իրավապահ մարմինների կողմից քննվող գործի հետ։ Արմենպրեսի հետ զրույցում ասել է արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Տիգրան Բալայանը։ Մարտի 1-ի աղմկահարույց գործին անդրադարձել է նաև Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը Սպուտնիկ Արմենիայի հետ զրույցում։ Նա ասել է, որ այդտեղ քրեական գործ չկա։ Քոչարյանը այն իրավաբանական աղբ է որակել և հավելել, որ կմասնակցի խորհրդարանական արտահերթ ընտրություններին, սակայն չի մեկնաբանել, թե ինչ ֆորմատով է մասնակցելու։ Ի դեպ, այսօր լրանում է Քոչարյանի 64-ամյակը, ինչի արդիվ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը շնորհավորել է նրան։ Ռուսաստանի առաջնորդի մամուլի խոսնակ Պեսկովը պարզաբանել է, որ հեռախոսազրույցի ընթացքում չի քննարկվել Քոչարյանի քրեական հետապնդման հարցը։ Պուտինը և Քոչարյանը պահպանում են ջերմ հարաբերություններ, որոնք որևէ կերպ ենթակա չեն Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունների հետ, իր խոսքն ամփոփել է Պեսկովը։ Վարչապետի նստավայրում այսօր ԱԻՊ կրթական հիմնադրամի կողմից իրականացվող կենգուրու 2018 և մեղու 2017 մրցույթների հաղթողները հյուրընկալվել են վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Այս տարի երիտասարդ հերոսների պատվիրակությունը բաղկացած էր ընդամենը 34 անդամներից։ Վարչապետը երեխաներին հանձնել է մեդալներ և հավստագրեր։ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական խոսքում ընդգծել է, որ չկա ավելի կարևոր բան, քան կրթությունն է, և 21-րդ դարում դա յուրաքանչյուր մարդու ամենօրյա անելիքն է։ Նիկոլ Փաշինյանը նաև ասել է, որ Հայաստանի նոր կառավարության առաքելությունը այսօր բոլոր երեխաների համար հավասար հնարավորությունների դաշտ ստեղծելն է, որպեսզի յուրաքանչյուրը կարողանա իր գիտելիքները հնարավորինս անկաշկանդ կիրառի պրակտիկ դաշտում։ Այժմ անցնենք մարզային նորություններին։ Արդեն մի քանի օր է լրատվամիջոցները բարձրաձայնում են պտուղ բանջարեղենների գների բարձրացման մասին, ինչպիսին է պատկերը կապանում, որ ապրանքները ինչքան են թանկացել, ինչով է պայմանավորված գնաճը, փորձել է պարզել Նելի Միրզախանյանը։ Ասեց պամիդորը քանի ասպան 600 դրամ։ Գինը զարմացրեց ու զայրացրեց տիկնոջը, շուկայից տուն է վերադառնում ձեռնուն այն, ասում է հովեց 100 դրամով, այն էլ տարվա է ժամանակահատվածում լոլիկ չեմ գնի, գյուղ մթերքի ոչ սովորական գները կապանցի սպառողների սրտով էլ չեն։ Համի մատած անցյալ տարվա հետ, այս տարի բանջարեղենը շատ թանկ է, պոմիդորը, վարունգը, բադրջանը, բոլորը գները թանկա։ Այսօր ես Չեռնասլիվա եմ տեսել 500 դրամ կիլոգրամ։ Տաղտագին է, բնական է, առնում ենք, բայց որ ասես այնպես է, որ ինչքան ուզես առնես, այդ դա չես կարող ունեմ արդեն, չափի մեջ ենք առնում։ Գները չեն իջնում, ինքնուրույնը մնացի։ Եթե ժողովրդի համար մտածում, պետք է պետությունը հսկողություն սահմանի այդ տրանց վրա։ Բնությունը լավ չի, բույսը լավ չի աճում, բնական է քիչ է լինում, թանկ է լինում, տենց է։ Լոլիկը, վարունգը, երևի հիմնական դրանքին, որ առանձնապես չի չանգները։ Ինչքան է? 250-300 երևի։ Իսկ նախորդ տարիներին ինչքան էին? Մինչև 200 գոնե այս շրջանում։ Անցյալ տարի բիբարը առնում էինք 120-130, 150-ից չի իջնում այս տարի։ Բադրջանը 80 էինք առնում, այս տարի 150-ից չի իջնում։ Դե պամիդոր ինչպես միշտ 250 է, որ կարայինք էլի 80-ով, 100-ով առնեին։ Տիկին Ռուզանան պահածոներ պատրաստելու մեծ սիրահար է, բայց այս տարի բանջարեղենի թանգներով պայմանավորված չի կարողանում նախատեսված քանակով պատրաստել։ Ամենքից մի քանի հատ էլ պետք է լինեն։ Ես պահենց ես գնում էի գնումների։ Այսինքն, եթե կարողանամ բադրջանը 100-ով վերցնեմ, մի 20 կիլո կվերցնեմ իկրափակելու համար։ Սմբուկի գինը սպասվածից թանկ էր։ Քանի որ սմբուկը շատ թանկ է, չկարողացա իմ ուզածս գնեմ, գնեցի պոմիդոր և բիբար։ Վաճառողները պնդում են առաքիչները դաշտից լոլիկը 170 դրամով են գնում, կիլոգրամի մեջ 50-70 դրամ աշխատում, տեղում էլ 50-70 դրամ ավելացնելով իրենք են վաճառում, այլ ընտրանք չունեն։ Արևը վառել, թափել, ամբողջ արածան դաշտավայրը, չկա, ապրանքի կրիզիս է, նրա համար թանկ է։ Մարդիկ պետք է 200 դրամով տանի զակատան, 100-ը չկա, բիրիկը տալիս են բարձը, էլ չի ստացում ենք նորմալ ծախենք, վաճառենք, երաշտա դրա համար չկա։ Առևտրի թող ու բոհը տարվա ժամանակահատվածի համեմատ պակասել է, դժգոհում են վաճառողները, ինչը որքան և ինչու է թանկացել միաբերան պատասխանում են, բերքը քիչ է, պահանջարկը մեծ։
Лоликнери шат эжанер. Марти кажем мы им закатан иман. Мискима чен карван. Вот им кич во баш цираганера. Чен карван. Гума эчунен. Драхма им кич пасиве. Мы кич эштуну во карван акваджарек. Чпчаснек. Манрацах Арефтрове орвахаце вастакум тикин арпика. Ирен хахчов ваджароге хамарум. Асуме гнорти друцян мече мтнум. Бадржана харуни вецуни мутанасун вецун харуксан им талис. Танцы чорсари сунверсун хингарим талис, хандзор ерикари сунверсун чорсарим талис, еркари сунверсун ерикарим талис, наят вот вораки. И баре помидоры вор хинян мачем каруганым торрумацахм ида аразгану талисем им погос версунам. Мер Хартман маснаки снарит чатели картиков, генерине вазум дар хнара воре. Сепакан айги банджаран оснарум ачетвад берка артен хасунануме. Айм пецворти фашчен лини хуйсе данельмиен неркарбад банджарегани вера. Ինչ դեր են խաղում կարծրատիպերը մարդկանց կյանքում, հատկապես կրթության ոլորտում։ Հիմնականում այս հարցներ քննարկման առարկա դարձել Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Սյունիքի մարզային կենտրոնում։ Մանրամասները ներկայացվող տեսանյութում։ Դասընթաց քննարկումը տեղի ունեցավ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Սյունիքի մարզային կենտրոնում։ Այս անգամ առանձնացվեց կրթության ոլորտը։ Երիտասարդները ընդգծեցին, որ կրթությամբ կարող են փոխել աշխարհը, հնարավորինս հավասարակշռ վիճակում պահել այն։ Կենտրոնի համակարգողի պաշտոնակատար Արշալ Հուսակոբյանը կարծում է, որ վերջերս որոշակի փոփոխություններ են նկատվում ուսուցիչ աշակերտ հարաբերություններում։ Նկատում եմ այն տենդենցը, որ թուլանում է այդ աշակերտի կախվածությունը ուսուցչից, այսինքն աշակերտը կարող է ազատ կերպով արտահայտել իր կարծիքը, եթե ուսուցիչը կամ ուսուցչուհին սխալ է։ Կամ էլ տնորեն ենթակա, եթե տնորեն է, դա չի նշանակում, որ ինքը միշտ ճիշտ է, իր ասածը օրենք է, աշխատողը նույնպես կարող է վիճաբանության մեջ մտնել տնորենի հետ, եթե իհարկե ունի կառուցողական և վերլուծող միտք։ Երիտասարդները քննարկման ընթացքում հետաքրքրված էին նաև կարծրատիպերի հետ կապված հարցերով, ինչպես իրենք են ասում, հուզող հարցերից է։ Շրջապատում մեր հասարակության մեջ ձևավորվող կարծրատիպերը հիմնականում վիճակագրությունից ելնելով են ձևավորվել, այսինքն եթե 3000 տարի անընդ մեջ նույն երևույթը կրկնվել է որպես այդպիսին, դա արդեն մեզ մոտ այդպես պետք է լինի, դրա հետ է ասոցացվում։ Ինչ որ կարծրատիպ մենք բողոքում ենք, որ պիտի կոտրվի, պետք է սկսենք մենք ինքներս մեզնից։ Առհասարակ կարծրատիպերի մասին իր տեսակետը ներկայացրեց հոգեբան Վահագն Կոստանդյանը, ընդգծելով, որ դրանք մեծ դեր են խաղում մարդու կյանքում։ Կարծրատիպները իրոք կարող են մարդու մոտիվացնել և ինչ-որ նվաճումների բերեն հասցնել։ Շատ լավ ու վառ օրինակներ են 16-ից 18 տարեկան գտնվող անձինք, որոնք կարծրատիպների ազդեցության պատճառով իրենց կյանքի վրա փորձում են հաղթահարել իրենց բարդություններ, որոնք, ասենց ասած, կյանքը իրենց առաջ է դնում։ Ֆրեյդը առաջ տվեց մի թեորիա, որը ջարդում էր ուղղակի այդ ժամանակահատվածի բոլոր կարծրատիպերը։ Բնականաբար, այնինչ որ նոր է գալիս ու փորձում է կարծրատիպների այդպիսի սենց բետոնացած կարծրատիպների դեմ գնա, բնականաբար ինքը շատ ուժեղ սենց ասած ատարժենի է ստանալու օբշեստվայ կողմից ու ինքը ստանալ։ Կենտրոնի երիտասարդանդամները մտադիր են ավանդական դարձնել քննարկումները և ամեն անգամ խոսել սուր թեմաների մասին։ Անցնենք միջազգային լրահոսին։ Սեպտեմբերի 1-ին Սոչիում կկայանա Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հանդիպումը պաշտոնական այցով Ռուսաստան ժամանած Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Բանակցությունների արդյունքում ակնկալվում է մի շարք միջգերատեսչական և միջպետական փաստաթղթերի ստորագրում, ասված է Կրեմլի տարածած պաշտոնական հայտարարության մեջ։ Նշվում է, որ երկու երկրների ղեկավարները կքննարկեն մի շարք հարցեր, որոնց թվում ռուս-ադրբեջանական առևտրատնտեսական համագործակցության հետագա զարգացման հեռանկարները և կարծիքներ կփոխանակեն նաև միջազգային և տարածաշրջանային խնդիրների վերաբերյալ։ Միջազգային մյուս նորություններին հետևեք տեսաշարով։ Վրաստանի նախագահը իր թեկնածությունը չի առաջադրի երկրորդ ժամկետի համար։ Թուրքիան հույս ունի հնարավորինս շուտ ստանալ S-400 Զենիթը հրթիռային համակարգերը Էրդողան։ Վրաստանը և Ադրբեջանը ռազմավարական գործընկերներ են և դա մեծ ձեռքբերում է Վրաստանի վարչապետ։ Պայթուն Նիժնին Նովգորոդի գործարանում կան զոհեր և վիրավորներ։ Սիրիան խոստովանել է, որ խոշոր հարձակում է նախապատրաստում Իդլիբում։
Այժմ սպորտի մասին, այս հոկտեմբերին Բուենոս Այրեսում տեղի ունենալու պատանեկան օլիմպիական խաղերը։ Հայաստանի ջյուդոյի ֆեդերացիան տեղեկացնում է, որ այս մարզաձևում մեր երկիրը կունենա մեկ մասնակից, նա Յուրի Իսրայելյանն է։ Իսրայելյանը այս օրերին երիտասարդների հավաքականի հետ Թբիլիսիում մասնակցում է ուսումնամարզական հավաքի, ապա ելույթ է ունենալու երիտասարդների Եվրոպայի առաջնությանը։ Մարզաշխարհի մյուս նորություններին հետևեք համառոտ։ Ֆուտբոլի Հայաստանի մինչև 17 տարեկանների հավաքականը պարտվեց Չեռնոգորիային։ Հայաստանի ֆուտբոլի հավաքականը հանդես կգա նոր մարզահագուստով։ Կայացավ Չեմպիոնների լիգայի խմբային փուլի վիճակահանությունը, Ռեալը կխաղա Ռոմայի, ԲԿՄ-ի և Վիկտորիայի հետ։ Մինչ եղանակին ծանոթանալը, նախ նշենք ամերիկահայ միլիոնատեր Դեն Բիլզերյանը, ում դեմ Ադրբեջանում քրեական գործ է հարուցվել Արցախի Հանրապետություն այցելելու համար, հայտարարել է, որ պայքարելու է այդ երկրի դեմ իր կողմից ներկայացված մեղադրանքների հարցում։ Բիլզերյանը նշել է, որ Ադրբեջանի կողմից իրեն ձերբակալելու մասին որոշումը քաղաքական շարժառիթներ ունի։ Նա ուշադրություն է հրավիրել այն հանգամանքի վրա, որ ադրբեջանական իշխանությունները ձերբակալելու որոշում են կայացրել միայն իր նկատմամբ, իսկ այցի մասնակից մյուս անձանց մասին որոշում չի կայացվել։ Բիլզերյանը խոստացել է, որ կպայքարի իր դեմ ներկայացված մեղադրանքների դեմ, ընդգծելով, որ ցանկություն չի ունենալ երբևէ այցելել Ադրբեջան։ Այժմ եղանակի մասին. Աշնան առաջին ամիսը տաք կլինի, սեպտեմբերի 1-ին տեղումներ են կանխատեսվել, իսկ երկուսից դրանք կդադարեն, օդի ջերմաստիճանը կնվազի 3-4 նիշով։ Օդերևութաբանների այլ կանխատեսումներին հետևեք թողարկումից անմիջապես հետո։ Այս թողարկման համար այսքանն էինք նախատեսել, տաղավարում աշխատեց Լաուրա Մամյանը։ Հաջողություն։We'll be right back.